Սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտող, շանթ հեռուստաընկերության եթերում իր աշխատանքը կրկին սկսում է Women's Club-ը բարի երեկո։ Եվ այս պահին ձեր բարձր ծափարությունների ներքո ուզում ենք բեմը տրամադրել 2019 թվականի ամենաջրիկ հնգյակին։ Բեմը արտակում է Stories Edge-ը, Պոնջ Զիրոյան, Զարա Թոմասոնը, գնացինք։ Բարի երեկո։ Եվ մի անգամից մեր առաջին ստորին, բայց մեր առաջին ստորի համար բեմ եմ ուզում հրավիրել մեր Բոնին։ Բոնի։ Բոնի, արի։ Եվ մի անգամից մեր առաջին ստորին պատկերացրեք Բռնցքամարտը։ Եվ այսպես, Բռնցքամարտի աղթողը ճանաչվում Սերոփիկը։ Սկալ ես բարձացրել։ Լակոտ։ Շորջ ենք տալու։ Եվ այսպես, այս Բռնցքամարտի արդյունքում աղթողը։ Եվ այսպես, այս Բռնցքամարտի արդյունքում աղթողը ճանաչվում Սերոփիկը։ Լավ չես արա։ Ինչ ա եղել։ Իվան, դես արա։ Ինչ ա ելել։ Կուպիտ են արա։ Չեմ էլ իմանում։ Վախցրել են արա։ Չեմ վախցրել։ Արա, ինչ ես խոսում արա, 12 ռաունդ մաքուր տպեր նակաուտ եմ արա։ Ո՞նց է ինքը ախտում արա։ Ես չեմ տեսել։ Ո՞նց ես տեսի արա, փողը դրել են ջեբդ քույր։ Չեմ տեսել ես, որ դու իրան ծեցես։ Արա, լույս ես խոսում, հեսա մի հատ ծուսա դես ծեցում։ Ես եմ ախտում։ Արիստե։ Մի արա, լկտի անասուն ես դու, ինչ ես Շնորհակալություն, շարժվում ենք առաջ, հաջորդ ստորին պատկերացնենք շենքում։ Արա լտենանք տելեզրով խուժանական բանկան նայենք արա։ Դղ, դղ, դղ։ Չրր։ Բարև Կոստիկ ջան։ Բարև Կարոլինա ջան, բարև։ Լսի, ես լվացքի մեքենաս փչացել ա, կարամ ես լիպչիկներս գցեմ ձեր լվացքի մեքենա։ Կարելի ա։ Կարելի ա։ Հերցի շատ։ Կարոլինա ջան։ Եթե չի ցանում այդտեղ սխալ հասկացար, ես լվացք եմ միացնում։ Եա, ես է գցի լվալու չես խառնվե իրար, աղջի։ Հաջորդ ստորին պատկերացրեք հիվանդանոցում։ Ես դուք կանանգստանում եք, շնորհավորում եմ ձեզ, ձեր վիրատությունը շատ լավ անցել, արդեն դուք կարող եք քայլել։ Կարող եմ քայլել։ Քայլելը ո՞րն է, կարող եք վազել։ Կարող եմ վազել, իմ ոտքերը աշխատում են, փաստորեն, ամեն ինչ կարքին է։ Ամեն ինչ շատ լավ է։ Ես ինչքան պետք է վճարեմ ձեզ։ Տեսեք ջանիկս, մենք այնտեղ հաշվեցինք, ընդհանուր կազմում է 1 միլիոն դրամ։ Մի միլիոն դրամ։ Այո, այո, մի միլիոն դրամ։ Շատ լավ է, շատ լավ է, ես հիմա գումարը։ Այ տղա, դեն շուստրավատ մի եղի, կանդալները չեմ անի, մինչև մի միլիոնը չբերեմ։ Աղջիկներ։ Գեղեցկուիներ։ Տափարենք մեր գեղեցկուիներին։ Այո։ Շարունակում ենք, շարժվում ենք առաջ, հաջորդ ստորին պատկերացնենք աղջիկների ֆուտբոլի ազգային հավաքականը, խնդրեմ։ Նայլ, ավուր։ Այս եզրայինը, այսի քո գիծնա, այսի, այսի գլում ես, գալիս ես, ճոգիր։ Հա, դրեն է։ Ճոգիր, չէ՞։ Ավելբել չես անում, այս գիծով, ճոգիր։ Լսի, Սյուսկա, այս մեջտեղի գիծը քոննա։ Այս գիծը քոննա, ճոգիր, հա, այդի, գնում գալիս ես, ավել չես գնում, հավայ բաներ, այդ գիծնա, ճոգիր, այսի քոնը, այս պաշտպանական, ճոգիր, այս գիծնա, ճոգիր, ավել բան չգա, հեղա, սո, պատրաստ եք, սո, դե քաշի, դավայ, գնաց, Եվ մեր վերջին ստորին պատկերացրեք գյուղում։ Հնգա բլին։ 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 Ես ինչ։ Բլին։ Բլին։
Բարև ձեզ, տերիմ, ես ջինն եմ։ Ո՞վ ես։ Ջին։ Ռուբո։ Լամպը տրորեցիր եւ ես դուրս եկա։ Լսում եմ ձեր երեք ցանկությունները։ Արա, ես էլ մուլտիկը բան, հա։ Ասեք ձեր առաջին ցանկություն։ Հրաչինը միած սիրուն աղջիկ, կուկլա, ծիտ։ Կատարում եմ ձեր ցանկությունը։ Լավ ծիտ։ Լսում եմ ձեր երկրորդ ցանկությունը, տերիմ։ Ուզում ես լսես։ Լավ, երկրորդ ուզում եմ անես ոչ ծիտ, ոչ գեշ։ Ջոգին են միջին, էլի չամի ջե որ լավա, ապշեր, ջոգին։ Կատարում եմ ձեր հրամանը։ Ալա, չամի չարա էսի պոպոկա։ Լսում եմ ձեր երրորդ ցանկությունը։ Երրորդը աղտեր, ուզում եմ մի հատ աղջիկ, բայց սիրուն չէ, ոչ է չամիչ, մի հատ բեջուրը, աջեբ, տապշկա, ճոգիշ, ասենք ածվորկից գեշ, ոնց ասենք, ասենք խոսքի, լիքը հայ աստղերից գեշ, ճոգիշ, հահամայր այդ ես մետա։ Կատարում եմ ձեր հրաման։ Դավայ։ Տերի մի հարց կարելի։ Տերիմ, մի հարց կարելի է։ Աջան, մի հարց կարելի է։ Հարց, հարց, այո։ Այս երկուսին հասկացա, երրորդին ինչի համար ուզեցիք։ Արա, դե սիրունները կարողա չեմ ուչում անան են գեշը նախ դա էլի, ջոգի։ Շնորհակալություն մեր գեղեցկուհիներին։ Շնորհակալություն։ Մենք օրոգիշեր չենք քնում, որպեսզի ձեր տրամադրությունը միշտ բարձր լինի։ Բեում Stories Edge-ներ ձեզ թույլ տրամադրություն ենք մաղթում։ Շնորհակալություն։